Հարգելի գործընկերներ, ցավոք մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Ադրբեջանի սադրիչ քայլերը եւ առավելապաշտական նկարտումները նորանոր սպառնալիքներ են ստեղծում մեր տարածաշրջանի, Հայաստանի եւ Արցախի համար։ Այս համատեքստում նախ ուզում եմ ընդգծել այն առանցքային դերը, որ կատարում է Ռուսաստանի Դաշնությունը մեր տարածաշրջանում կայունությունն ու անվտանգությունը ապահովելու գործում։ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի միացյալ խմբավորումը եւ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ առաքելությունը անկյունաքարային նշանակություն ունեն տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովման գործում։ Միևնույն ժամանակ շարունակում եմ կարծել, որ Ադրբեջանը նպատակ ունի խափանել նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Եռակողմ հայտարարությունների իրագործումը, մասնավորապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացման եւ Հայաստանի ապաշրջափակման մասով։ Ինչպես եւ նախկինում, Հայաստանը շատ կարեւոր եւ առաջնային է համարում տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը եւ մենք պատրաստ ենք շարունակել աշխատանքը այս ուղղությամբ և կոնկրետ արդյունքների հասնելու ակնկալիքով։ Ակնկալում ենք, որ Ադրբեջանը օր առաջ կկատարի գերիներին, պատանդներին և այլ պահվող անձանց վերադարձնելու իր ստանձնած գրավոր պարտավորությունը։ Սույն թվականի մայիսի 12-ից Ադրբեջանի կողմից սոթ խոզնավար հատվածում Հայաստանի Հանրապետության սահմանի խախտումը անընդունելի է։ Վերահաստատում ենք սոթ խոզնավար հատվածում երկու կողմերի ստորաբաժանումների, հայ-ադրբեջանական սահմանագծից հայ-հետքաշման, ռուս սահմանապահների և կամ միջազգային դիտորդների տեղակայման ճանապարհով ճգնաժամի լուծման մեր առաջարկը, ինչը կարող է անհրաժեշտ պայմաններ ստեղծել հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման և սահմանագծման ուղղությամբ։ Վերահաստատում ենք նաև խաղաղ բանակցությունները վերսկսելու նախկինում մեր արտահայտած պատրաստակամությունը։ Տարածաշրջանում խաղաղությունը և կայունությունը այլընտրանք չունի և Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանձնարու է իրացնել Հայաստանի, Արցախի և ընդհանրապես տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու Հայաստանի Հանրապետության ժողովրդից ստացած մանդատը։ Այսքանը որպես նախաբան,